Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների հետ հանդիպման անդրադառձել է Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերություններին։ Ռուսաստանի Դաշնության հարաբերություններում մենք ոչ մի սխալ բան չեն կարել։ Մեր գործընկերները չեն կարող ծույց տալ միտեղ, ասել որ դուք այստեղ այսինչ ապարտավորությունն ունեիք եւ այդ ապարտավորությունը չեք կատարել։ Մենք կարող ենք ծույց տալ եւ ծույց տալիս ենք, լեգիտիմ հարցեր ենք բարձրացնում եւ ակնկալում ենք այդ հարցերին բովանդակային պատասխան։ Քանի Այդ պատասխանը չի հնչել, ուրիշ ինչ է լավել ասվի, հարցը չի լուծվելու, նշել ենա։ Ռուսաստանյան ծառայության հետ կապված մեր հարաբերությունները ոչ մի սխալ բան չի կարող։ են Մեր գործընկերները չեն կարող ցույց տալ միտեղ ասել, որ դուք այստեղ այս ինչ պարտավորությունը ունեիք եւ այդ պարտավորությունը չկատարե։ Մենք կարող ենք ցույց տալ եւ ցույց ենք տալիս։ Լեգիտիմ հարցեր ենք բարձացնում եւ ակնկալում ենք այդ լեգիտիմ հարցերի Բովանդակային պատասխան։ Քանի՞ պատասխանը ճիշտ են չէ։ Որիինչ ինչ է լասվի դա հարցը չի լուծվելու Ադրբեջանը հաճախ է հայաստանի հանրապետությանը մեղադրում էսկալացիայի համար Հայաստանի հանրապետությունը հավանաբար միակ երկին է որը ցանկանում է խուսափել հակամարտությունից հարավային կովկասում այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեն Մենք խոսեցինք հայաստանի տարածքային ամբողջականության մասին որը ներկապահին գտնվում է ադրբեջանական սպառնալիքի տակ Մեծ մտահոգողը բաքվից գնալով ագրեսիվացող ռետորաբանությունն Մենք ավելի ու ավելենք կերծ լուրեր լսում, նրանք հաճախ Հայաստանին են մեղադրում էսկալացիայի համար, թեև Հայաստանը հավանաբար միջերկիրներ, որը ցանկանում է եւ փորձում է խուսափել ակամարտությունից աշխարի այդ հատվածում։ Եթե ավելի ուրախ դինենք, ապա շատ ընդհանուր տարեր եւ նմանություններ կգտնենք այն ամենի հետ, ինչ տեղի է ունենում Ռուսաստանի եւ Ուկրաինայի հետ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունն է հայտարարություն տարածել նշելով նշել նշել, որ 2024 թվականի ապրիլի 2-ին Ֆրանսիայի Եվրոպայի եւ Եվ, արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեի կողմից Փարիզում Միացյալ Նահանգների պետքարտուղարի Հեթամատեգ Ասուլիսի ժամանակ Ադրբեջանի հաստին հնչեցրած անհիմն մեղադրանքները եւս մեկ անգամ տարածաշրջանում ակնհայտ լարվածություն ստեղծելու ֆրանսիայի ջանքերի վառ օրինակ են եւ խոչընդոտում են խաղաղ կորց ընդհացը Բաքվն նշել են որ ֆրանսիական կողմը որնի փր իրականացում է հայաստ մեծ տարածաշրջանում անընդունելի է ադրբեջանին մեղադրել ագրեսիվ ռետորաբանության մեջ։ Խաչիկ Գյուղի, վարչական ռեկոբերի խնդրանքով, Հայաստանում եվրամիության առաքելությունը հետևել է տեղի գյուղատնտեսական աշխատանքներին, նրանց անվտանգության զգացողությունն ամրապնդելու համար։ Մենք շարունակելու ենք ամենօրյա բարեկային շրջայցերը Հայաստանում ադրբեջանի հետ սահմանի երկայնքով։ Մեր դիտորդները հաղորդում են, որ երկրի սահմանային շրջաններում հանդիստ վիճակ է։ Այս մասին ասվում է Հայաստանի հանրապետությունում եվրամիության առաքելության տարածած Հայաստանի ներկայիս իշխանությունները իզուր են համեմատում հայկական հին քաղաքակրթությունը, որն ունի դարավոր պատմություն եվրամիության հետ, որի ցորձերն այսօր անկեղծորեն važ են։ Զվեздա հերոստալիքի եթերում հայտարարել է Մարիա Զախարովան։ Նա հիշեցրել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Նախքին Պետքարտուղարի քաղաքական հարցերի տեղակալ Վիկտորիա Նուլանդի հայտարարություններից մեկը, ով եվրամիությունը ներկայացրել է որպես բացարձակ ամորֆ, թույլ կամ կունեցող բլուզվող կարույց։ Ես այսօր տեսա Մեր զրույցի ամփոփագիրը եւ տեսա Հայաստանին Պաշտոնական կառույցների ներկայացուցիչներից մեկի մեջբերումը, ով ասում էր, թե Հայաստանը եվրոպական ժողովրդավարական եւ որոշ այլ արժեքների գրողն է։ Գիտեք ինչն էին զարմացնում։ Ինչու են Երևանում ղորцоղ իշխանությունների ներկայացուցիչները հին հայկական քաղաքակրթությունը իր գոյություն ունեցող մշակույթով, պատմությամբ, պետականությամբ, որը եղել է եվրոպական ժողովրդավարությունից շատ առաջ, համեմատում ներկայիս եվրոմյուսյան հետ, որն իսկապես բակուղում է։ Հայաստանը խորապես մտահոգված է Դամասկոսում Իրանի հյուպատոսության վրա վերջին հարցակում պայսմասինիցում հայտարարությունը տարածել Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարությունը Դիվանագիտական ներկայացուցչությունների անձեռնմխելիությունը պարտավորությունը եւ չպետք է կասկածի տակ դրবি որևէ պարագայում Մենք անգեղ ծավակցություն ենք հայտնում զոհերին եւ վիրավորներին ասվում է հարգանքություն մեջ Ապրիլի 1-ին Սիրիական լրատվամիջոցները հայտնել են որ իսրայելական օդուժը հարձակվել է Դամասկոսում Իրանի հյուպատոսության վրա Իսլամական հ կորպուսը հաղորդել է 7 ռազմական խորթականների, այդ թվում գեներալների եւ 5 սպայի նահատակության մասին դամասկոսում Իրանի հյուպատոսության վրա իսրայելի օթուժի հարցակման հետեւանքով։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Կապչունի Իսրայելի կողմից Իրանի հյուպատոսությանը հարվածելու հետ, այս մասին լրագրողների համար հերթական ճեպազրույցում հայտարարել է Սպիտի ակտան Ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին, ով ավելի վաղ Իրանի հոկեվոր առաքնորդի քաղաքական խորհթականի Ալի Շամխանին հայտարարել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները անմիջական պատասխանատվություն է կրում Իրանի հյուպատոսության վրա իսրայելի օդուժի հարվածի համար, որի հետևանքով սպանվել հապողության պահապանների կորպուսի 2 գեներալն է Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը կարծում է, որ ევրամիությանը դժվարին ժամանակներ են սպասվում։ Մեզ անհավանական դժվարություններ ու մարտահրավերներ են սպասում։ Պետք է անել ամեն հնարավորը ევրամիությունն ամրապնդելու եւ անվտանգությունն ապահովելու համար ասել են նա։ Նրա խոսքով ევրամիությունը պետք է անվերապահորեն հաստատի իր օկնությունը Կիևին։ Մենք կաջակցենք Ուկրաինային այնքան ժամանակ որքան անհրաժեշտ է։ Դրա համար մենք մոբիլիզացնելու ենք բոլոր հնարավոր ֆինանսական ու ռազմական ռեսուրսները և կօկտագորցեն քաղաքական օկնությունը նշել է միշայելը Ամերիկայի միացյալ նահանգները չի աջակցում Ուկրաինայի զինված ուժերի հարվածներին ռուսաստանի տարածքին հայտարարել է ԱՄՆ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Փարիզում կայացած Մամլյա Ասուլիսում Կապվացկիևի կողմից ռուսական նավթաբերամշակման գործարանների եւ այլ օբյեկտների վրա հարձակումների հետ։ Սա է եղել մեր տեսակետն ու քաղաքականությունը Ուկրաինայի վերաբերյալ առաջինիս կորվանից։ Անել ամենիչ, որเปզի օկնենք Ուկրաինային պաշտպանվել ռուսական ագրեսիայից։ Միևնույն ժամանակ մենք չենք աջակցում Ո ձել է ամերիկացի պետքարտուղարը Գերմանիան ու Ուկրաինան կողարկի 180.000 հրետանային աարկ, որոնք ձերք են բերվել Եվրամիությունից դուրս արկեր գնելու Չեխիայի նախաձեռնության շրջանակներում, այս մասին հայտնել է Reuters գործակալությունը, վկայակոչելով Գերմանիայի Պաշտպանության նախարարության անանոն ներկայացուցիին։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին անվանել է կորած հոկին, նախխճյուկ է ասել է պետության նախագահին ղեկավարը։ Ելույթ ունենալով Իսկոնսիում կողմնակիցների արշավ, Թրամփը նաև նշել է, որ մ վերադառանել խաղաղությունն ու ճի օկնությամբ ականխել երրորդ համաշխարհային պատերազմը։ Իսրայելում հազարավոր մարդիկ են դուրս եկել հակակառավարական ցույցերի՝ վարչապետ Բենյամին Նեթանյահուի կառավարության դեմ ցույցերը որոշ ժամանակով դադարել էին հոկտեմբերի 7-ին Պաղեսինյան Համաս արմատական շարժման հարցակումից եւ Գազայի հատվածում ռազմական գործողություններից հետո։ Երուսաղեմում ոստիկանությունը ջրցան մեքենաներից՝ վաթհոտով ջուր ցանել ցուցարարների վրա ակցիա ցրելու համար։ Ցուցարարները պահանջել են Նեթանյահուի հրաժարականը եւ ն այս մասնակիցները պանջել են անհապաղ համաձայնության հասնել համասի մոտ Փավոխ շուրջ 130 պատաններին վերադարձնելու համար Ապրելի 3-ին Թայվանի արևելյան ափերի մոտ 7.5 եւ 6.6 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժեր են գրանցվել։ Էլեկտրակայանների անջատումներ եւ տների փլուզումներ են գրանցվել ամբողջ Թայվանում, տեղի բնակիչները նաեւ ողոքել են 5 ջի կապի հետ կապված խնդիրներից։ Ստորգետնյա ցնցումներ են զգացվել նաեւ ճապոնական Օկինավա եւ Միկայո գղիներում, Ճապոնիայի ազգային օդերվութաբանական վարչությունը նախազգուշացրել է 3 մետր բարձրությամ ցունամի սպառնալիքի մասին։ Երկրաշարժից հետո գրանցվել է ավելի ինչե 6.5 մագնիտուդով երկրաշարժի հետևանքով դուրժել է ավելի քան 700 մարդ Ամերիկայ Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Glendale քաղաքում տեղի ունեցած քաղաքային խորհրդի ընտրությունների արդյունքներով քաղաքապետ են terpվել Elen Asatryan-ը, որเปս առաջին քին տեխնացու քաղաքային խորհրդում ամենաշատ ձայները նստածել էր 2022 թվականին։ Այս անգամ նա դարձել է առաջին ամերիկահայ քինը, որը զբաղեցրել է Los Angeles-ի մեծությամբ 4-րդ քաղաքի Glendale-ի քաղաքապետի պաշտոնը։ 2024 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Պատմության Թանգարանում Հայաստանի Հանրապետության ԿԳՄՍ նախարարության, Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորությունում Հայաստանի Հանրապետության Դեսպանության եւ Հայաստանի Հանրապետությունում Մեծ Բրիտանիա եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության Դեսպանության աջակցությամբ իրականացվի Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ Խորագրով մեծացավալ միջազգային ծուսադրությունը։ Այս մասին հայտնել են ԿԳՄՍ նախարարությունից։ Անահիտ Աստվածուհի ոսկու բронզե արձանից պահպանված գլխի եւ ձեռքի փոխարության պայմանագիրը, որը արդեն հաստատված է Մեծ Բրիտանական Թագրանի կողմից, հանդիսավորությամ բավերացվել է Հայաստանի պատմության թագրանի տնորեն Դավիթ Պողոսյանի կողմից։ Հասարակական կազմակերպություններից մրցութային կարգով կձևավորվի դիտորդական խումբ, որը հնարավորություն կունենա ցանկացած սահի մուտք գործել ներքին գործերի նախարարության տիրույթում գտնվող փակ ու կիսափակ հաստատություններ ու վերհանել արգա խնդիրները։ Փախստակաների եւ ապաստանի մասին օրենքով փոփոխությունների լրացումների նախագիծը ներկայացրեց միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության պետ Արմեն Ղազարյանն ու հավելեց. նման վերահսկողության արդյունքում այդ հաստատություններում բնակվող անձանց իրավունքներն ավել պարտpanված կլինեն միգրացիա եւ քաղաքացիության ծառայության դիտույթում ներկայումս գործող միակ քիսապակ կարելի է ասել հաստատությունն է ապաստան հայցողների հաճոկացարանը որտեղ մնակվում են մեր երկրից ճաշանություն հայցած օտարերկրացիները իրենց ապաստանի հայցերի ուսումնասիրության վարչական ողույթի ժամանակահատվածում եւ այդտեղ օրենքով նախատեսված որոշակի իրավական երիաշխիկներ կան կենսապահման պայմաններ ի բավարարում իրավունքների պաշտպանություն եւ այլն Ղազարյանը վստահեցրեց փոփոխությամբ հնարավոր կլինի բարձրացնել նաեւ վերահսկողությունը ապաստան հայցողների ժամանակավոր տեղավորման կենտրոնի գործունեության նկատմամբ Աս զեկուցողի այսօր լինի հասարակական վերահսկողության որոշակի գործիքներ։ Մասնավորապես ապաստարան հայցողներին parb beraber այցելում են մարդու իրավունքների պաշտպանն ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, սակայն դա զուտ աշխատանքային համագործակցության շրջանակում է։ Կանի անձը դիմել ապաստան ստանալու եւ հիմնականում, որ երկրներից են, որ մենք պատկերը հասկանանք ու լրացնող հարց Հնդկաստանից ժամանած ապաստանի խնդրանքով դիմում են, թե չեն դիմում։ Իմ մոտ ավանդաբար առաջի տեղերում եղել են մերձավոր արևելքի երկրները՝ Սիրիա, Իրաք, Եգիպտոս եւ այլն։ Հնդկաստանի քաղաքացիներից ապաստանի դիմումներ չունենք։ Տարիների ընթացքում ին պրակտիկա ընթացքում 1-2 예զակի դեպքեր կարող են լինել ապաստան չեն հայցում։ 2022 եւ 2023 թվականներին տենդենսը փոխվել է, ինչը պայմանավորված է Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմով։ Ասաս Ղազարյանն ու ներկայացրեց վիճակագրությունը. ըստ IDM 2020 թվականին 206, 2021 թվականին 260, 2020 թվականին 968, իսկ 2023 թվականին 817 մարդ է ապաստարան հայցել Հայաստանում։ Դիմատուների առաջին տեղում հենց Ուկրաինայի քաղաքացիներն են, նրանց հաջորդում են Սիրիայից ու Իրաքից ժամանած անք zinc. Ապրիլի 5-ից սկսած Լուսաթափանցելիության թույլատրելիության ճափի խախտման համար նախատեսվելու է կրկնակիություն։ Ասուլյուսում հայտարարել է ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկայության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Արման Չիլինգարյանը։ Այսինքն մեկ տարվա ընթացքում երկրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ անգամ աննելու համար նախատեսվում է ตุղանգ 29000 դրամի չափով եւ երկու ตุղանային միավոր։ Ոստիկանությունը հորդորում է վարորդներին, որոնք դեռևս չեն մաքրել իրենց մեքենաների ապակիները կամ չեն վերել Լուսաթափանց ապրիլի 5-ը կատարեն այդ գործողությունը որբեսի հետագայում խնդիրներ չունենան ասել է Արման Չիլինգարյանը։ Բարձրագույն օկտեբերից չեն այսպես ասած մաքրել իրենց տրանսպորտային միջոցների ապակյա կամ չեն վերել ռուսատարածություն դուլաբերի ճապի սարմաններին։ Նույնիսկ ապրիլի 5-ին ոչ դեռ նույնիսկ չսпасեն, այսօրնից սկսած գործողությունը կատարեն, որպեսզի հետագայում չունենան խնդիրներ։ Հայ փոստի 0039 փոստային բաժանմունքն է Բագրատունյանց 7 հասցեում գործող։ Փոստային այս բաժանմունքն արդեն երրորդ անգամ են փորձում <th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th></th><th> Անհայտ անձ օբժշկական դիմակով է եղել առավոտյան 9:05-ի սահմաններում է մտել հայփոստի այս փոստային բաժանմունքը ատրճանակը thapi արելով պահել է աշխատակիցների վրա պահանջել որ պոլիէթիլենային toprakի մեջ գումար լցնեն սակայն նպատակին հասնել չկարողացել աշխատակիցները ովքեր բոլորը կանայք են դիմադրություն են ցույց տվել ամեն ինչ հենց այսպես ավարտվել է նա դիմել է փախոստի Ժամանել են ոստիկանները ապարեկային ծառայության Երևան քաղաքի գտնի երրորդ գումարտակի երկրորդ վաշտի ապարեկները։ Դեպքի վայրում է նայ ոստիկանջան Երևան քաղաքի վարչության պետ Սևան Քոչարյանը։ Իսկ ընդհանուր հանցագործի ինքնությունը ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրյական հետաքնչության բաժնի ծառայողներն արդեն ողջել են, սակայն նախաքննության շահերից ելնելով այլ մանրամասներ չեն հրաապարակվում։ Իսկ Շենգավիթի քննչական բաժնում ավազակային հարցակման փորձի հատկանշներով նախաձեռնվել է քրյական վ